Արթիկի տարածաշրջանի Հառիճ համայնքի բնակիչ Վ.Հ.-ն մարմնական ծանր վնասվածքներով որովայնի առաջային պատի կտրած ծակած թափանցող վերքով տեղափոխվել է Արթիկի հիվանդանոց, այնուհետ Արթիկի շտապ բուժօգնության մեքենայով տեղափոխվել է Գյումրի բժշկական կենտրոն։ Այստեղ 62-ամյա տուժածի նկատմամբ ցուցաբերվել է համապատասխան բժշկական օգնություն։ Տուժածը վիրահատվել է և գտնվում է վերակենդանացման բաժանմունքում։ Ըստ մասնագետների՝ նրա կյանքին վտանգ չի սպառնում։ Շտապ կարգով կազմակերպվել, կատարվել է վիրահատություն որովայնահատում, որից պարզվել որ վերքի ուղղությունը աջից, ձախից աջ հասնել է մինչև ենթալյարդային տարածությունը, այնտեղ վնասվել է ճարբոնը և լյարդ 12 մատնյա աղիքային կապանը։ Կարևոր կենսական օրգանների վնասում չի հայտնաբերվել։ Չափավոր քանակի արյուն է կուտակված եղել, որը մաքրվել է, դրենավորվել։ Հիմա հիվանդը գտնվում է հետվիրահատական շրջանում, վիճակը կարելի է համարել բավարարի մոտ, եթե նկատի ունենանք, որ որովայնահատումից հետո է, առայժմ հլը միջին ծանրության է, բայց կյանքին վտանգ սպառնացող չի։